Գնալուց չէի պատկերացնում այդպիսի ատելության աստիճան։ Եթե ասեք էլի կգնաս, անկեղծ ասեմ քեզ հա, եթե խի։ Առաջինը ես չեմ սիրում սրբագրել իմ կյանքը, որովհետեւ ինչ եղել է իմն է, եւ սխալն է իմը, եւ հաջողությունն է իմը։ Այդտեղ մի կարևոր բան տեղի ունեցավ։ Հիշում ես այսօրվա վարչապետ կոչվածը այդ կենդանի պատ էր կազմում եւ որպեսի այդտեղ նախորդ օր եղել էին բախումներ, որպեսի լարվածությունն իջնի, բնականաբար ես որպես քաղաքացի, անկախ նրանից թե որ ճամբարում եմ, ես չեմ ուզում իմ երկրում լինի բախում եւ այլն եւ այլն, հա։ Եւ ես գնացի այդտեղ որպես այդ կամքի դրսևորում, որ ես էլ եմ այդ պատի մաս, որ թույլ չտամ ոստիկանների եւ երիտասարդների բախում։ Որոշ շրջանակներ այդ իմ գնալու փաստը օգտագործեցին գոլորշի թողելու համար։ Եվ այն ինչ որ դու շատ դիպուկ նկարագրեցիր, դա արդեն շահարկվեց։ Այսինքն պայքարի թեման այդ օրերի շեղվեց դեպի անձի դեմ պայքար, թեպետ նորից կրկնեմ, եթե այսօր գնալու լինե, ես էլի այսօր գնալու եմ, եթե նույն բանը լինի։ Ա, որովհետև դա իմ կյանքն է, Բ, որովհետև ես վստահ եմ, որովհետև թեկուզ այդ գնով լումա եմ ունեցել, որ այդ գիշեր, նախորդ բադամյոտներից հետո այդ գիշեր բախում չի եղել։